Ծանոթանում ենք Lupex Digital-ի աշխատակիցներին։ Բարև ձեզ։ Կներկայանալ։ Ես Անահիտ Աղոյանն եմ, Lupex-ում աշխատում եմ որպես link builder։ Ո՞նց եք գտել Lupex Digital-ը որպես աշխատանք։ Իրականում շատ միամիտ, որովհետև առաջին մասնագիտությամբ թարգմանիչ եմ, բայց ուզում էի նաև մարքեթինգում աշխատեի, ու տենց շատ միամիտ այդեն ինձ գտավ։ Կողքով անցնելուց թե Հա, ստեղ էր քայլում էի, տենց ասեցին կարողա տենց internship ուզես, ասեցի հա։ ձեր ոլորտում նոր մտնող մարդկանց ինչ խորհուրդ կարող եք տալ։ Իմացեք, որ դժվար է։ Նենց ոչինչ, բայց doable։ Աշխատանքից դուրս ինչով եք սիրում զբաղվել։ Ես գրող եմ ու թարգմանիչ եմ, այսինքն այդ սաղ իրար հետ sense։ Ինչ կարծեցին ձեր ընտանիքի անդամները, երբ որ այս ոլորտ ընտրեցիք աշխատանքի համար։ Honestly, իրենք միջև մեջ են հասկանում, ինչ եմ անում։ Հոգնել եք բացատրելուց։ Էլ չեմ բացատրում, ուղղակի ասում եմ մամ դες մտագործ։ Google-ում եմ։ Հա, Google-ում եմ։ Որն է ձեր օրվա ամենալավ մասը աշխատավայրում։ Ինձ թվում է, երբ որ inbox-ը բացում ես ու սենց live link է գալիս, ու ցույց ասես վերջապես։ Մնացած աշխատողներից լսել եմ, որ ամենատարօրինակ պրոյեկտները ձեզ են բաժին հասնում։ Օրինակ կարող ես բերել։ Օրինակ Rick Hansen-ի համար, իր համար three-way ենք անում։ Ինքը ուներ grief and loss courses, so ես հավաքում էի սքո սրահներ։ Կարծում եմ Lupex-ում հենց տենց բան չէր եղել։ Հետո տենց վերջում մտածում էի սքո սրահ բացեմ, դա բիզնես է։ Ասում են Նարդոսի վրա է լավ գնում այդ գործը։ Ես դրան եմ դից։ Եթե օրը մի ավել ժամ ունենար, որ պարտադիր չի պրոդուկտիվ լինես այդ ընթացքում, ինչի վրա կծախսեիր այդ ժամը։ Ինձ թվում է կաշխատեի այլ պրոյեկտների վրա, օրինակ հիմա vlog եմ բացել, հենց կրթական, սուպուզեի այդ մի քիչ առաջ տանեի, որ հետո Ես ասացի, որ պրոդուկտիվ լինելը պարտադիր չի, Չէ, մեկը- ասացիք, որ պետքա պրոդուկտիվ լինել of մաքսիմալ։ course։ Okay, շատ հաճելի էր ծանոթանալ։ Ինձ էլ ուրախ։ Մինչ հանդիպում։